հանդիպումն է անցկացնում նոր տարբերանշանով, փոխեց ակումբի տարբերանշանը եւ Արցախի ֆուտբոլիստերը առաջին հանդիպումն է մեր եթերում, վտանգավոր շարադրությունը, առաջին հանդիպումն է մեր եթերում, նկատում եմ իհարկե այս թիմին այս առաջնությունում, ընդ որում շատ արդյունավետ խաղում, 4-2 հաշվով հեռվեց, հիմա հարված դարպասին մի փոքր բավականին համառ էր, հարված դարպասին, այս արդեն իսկապես վտանգավոր էր, շատ արագ խաղարկել եւ աչիեզրում Վահագն Հայրապետյանը ստանում է գնդակը, փոխանցում Տուգանային հրապարակ, հարված դարպասին եւ հիմա էլ խաղի մեջ է մտնում Սամուր Կասուլիչը, փոխանցում հարված դարպասին եւ շեղ ընդառում գնդակը, փոքրիկ Որստում է նորից գնդակը Երիկ Վարդանյանը, փոխանցում շատ ուժեղ էր, բայց 11 մետրանոց է կարծես թե, այո, տեսնենք Ռումյանով Սեփյան, արված եւ գոլ, շատ հստակ է իրաստում այս ստանդարտը, Փյունիկի կիսապաշտպանը մեկ, ոչ, Երիկ Վարդանյանը չէ, Վագն Հայրապետյանն է պատրաստում իրաստել Ուգանայինը, արված դարպասին եւ Հայրապետյան դուրս չի եկել, կարելի է խաղալ Եղազարյան, համարցակ գնաց դեպի Տուգանային հրապարակ, շատ վտանգավոր է արված եւ Դրագոևիչը վերցնում է գնդակը, ինչպեսի անցում հիմա կատարեց Սարգիշտի Պետրոսյանը, նորից լավ կոմբինացիա, եւս մեկ արված, վտանգավոր է եւ գոլ, երկրորդ գնդակն է հայտնվում դարպասում, 2-0 այստեղ իհարկե Գյումրիում շատ հետաքրքիր է լինելու, Շիրակ Կալաշտով խաղում, հարված դարպասին, փակում է Դրագոևիչը մոտակա անկյունը, դակի համար կարողացավ դիրել, փոխանցում եւ Մկրճյանն է հարվածում դարպասին, վտանգավոր է Կոնատե եւ վրիպում է Մուհամեդ Կոնատեն, Գրիգորյանն է գնդակով, պայքարում է Արցախ, հարվածում է Սարգիս Բալոյանը, թույլ էր հարվածը վերցրեց Ռումյանով Սեփյանը, ինչ ըստ 35-րդ րոպեին բացեց այս հանդիպան հաշիվը, կրկնապատկեց այն Էրիկ Վարդանյանը 58-րդ րոպեին, 2-0 Փյունիկի վստահ հաղթանակը եւ միակ թիմը, որ ունի 100% հանոց արդյունք,